ես Նոր տարին անցկացնելու եմ Հայաստանում իմ տանը։ Հեչ մեկ Նոր տարի ես չեմ անում, աղջիկ ջան։ Երևանում։ Մեր տանը։ Տունը։ Ստեղ, աղջիկ ջան։ Իհարկե տանը։ Հայաստանում, դա Լեննական։ Քան եք նախատեսել ձեր բյուջեն Նոր տարվա ծախսերի համար։ Մեր 80,000 դրամի սահմաններում։ Քան որ հնարավորություն ունեցանք, չենք ընկնի այս խոզի, պտերի, բաների հետևից։ Լորա կտանենք։ Կոնկրետ այս բանի թիվ չունեմ։ Տունը վերցրած աջակցությունը կտրել է։ Դե ինչ անենք, որ ինչքան պետք է ծախսենք, որ մոն կարեք թազա տարի անենք։ Այդպես է, դե չանենք։ Ես ամեն տարի ծախսել եմ 200-ից 300 հազար։ Քիչ, ասես, թոշակառու մարդ ենք, հնարավորության չափ։ 200-ից 300 հազար։ Ինչքան որ եղավ, ինչքան որ չէ, բերես փող ունի, կտկանեք, կծախսենք։ Հեչ մարդ չի հաշվի։ Դժվար է, ասենք թե մեր Գյումրու պայմաններում շատ դժվար է։ Եթե մայրաքաղաքում ապրենք, շատ լավ կլիներ, բայց մեր Գյումրիում շատ դժվար է մի ապրելը։ Որ սուտ խոսամ, ասեմ, շատ հեշտ է, հեշտ չէ։ Հիմա ժողովրդի կյանքը շատ դժվար է տարել։ Ոչինչ, հասցնում ենք։ Առաջի կարգ հաշվանդամ երեխա ունեմ, 39,000 ռուբլի բան է տալիս տանը դրամ։ Դա էդ է։ Ես էլ թոշակ չեմ ստանում, աշխատում չեմ, որտեղ էս Նոր տարի անենք։ Նորմալ է, փառք Աստծո, աշխատանք ունենք, չենք դժգոհում։ Ապ ինչ է։ Թոշակառու մարդ համար ինչ է։ Համ դժվար է, համ է ծանր է։ Շնորհավորում եմ բոլորի ամանորը, Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ ամենալավն ու բարին, մեր զինվորներին է խաղաղություն, ինչ նպատակ ունին, թող Աստված կատարի, բարի ծառայություն, բարի վերադարձ, աշխարհին է խաղաղություն լինի։ Բոլոր հայերին է վերադարձ Հայաստան։ Դրա համար է մեր հայրենիքը կորցնում ենք։ Սաղին համբերություն, առողջություն, ամենակարևորը անփորձանք։ Ասում ողորմությունով առողջություն եղնի, խելացի ղեկավար ունենանք երկրի վրա, մեր տեր հայրերին շուտը ազատեն, բարերարներին էլ հետ, ամեն ինչ լավ կեղնի։ Առողջություն, պատերազմ չեղնի, աղջիկ ջան, խաղաղություն եղնի, անփորձանք, ուրախ տարի անցնենք բոլորս։ Բոլորը ուրախ լինեն, ուրախանան, հավես ունենան, երբ որ հավես ունենան, Նոր տարի անեն։ Խաղաղություն է պետք Հայաստանին։ Մեր հայոց աշխարհին խաղաղություն է պետք առաջի հերթին։ Ներքին համերաշխություն է պետք, որ կուսակցությունները, ընդդիմություն, սևեր, սպիտակներ դադարեցնեն այդ ամեն ինչը, գործեն ի բարօրություն ժողովրդի։